Բարի լույս, այսօր մայիսի 19-ն է, երեքշաբթի։ Տարբեր տարիներին այս օրը ծնվել են նշանավոր հայ գործիչներ, որոնցից ցանկանում եմ հիշատակել հատկապես երկուսին։ 1953 թվականի մայիսի 19-ին Կիրովականում ծնվել է սպորտի վաստակավոր վարպետ, ջրասուզալողորդ Շավարժ Կարապետյանը։ Կարապետյանը հանդիսանում է ԽՍՀՄ ստորջրյա լողի 7-հակի չեմպիոն, 15 անգամ արժանացել է ԽՍՀՄ գավաթի, 11 անգամ դարձել աշխարհի ռեկորդակիր, 17 անգամ աշխարհի չեմպիոն, 13 անգամ Եվրոպայի չեմպիոն, հռչակվել մոլորակի լավագույն լողորդ։ 1976 թվականի սեպտեմբերի 16-ին Շավարժի սխրանքի շնորհիվ փրկվել է 20 մարդու կյանք։ Տրոլեյբուսն ընկել էր Երևանյան լիճը, ընկմովելով 10 մետր։ Պատահաբար այդ պահին այդտեղ գտնվող հայտի մարզիկը նետվել է ջուրը եւ կոտրելով տրոլեյբուսի ապակին սկսել մեկ առ մեկ դուրս բերել սրահում գտնվող ուղևորներին։ Այժմ Շավարժ Կարապետյանը ապրում է Մոսկվայում։ Այսօր նաև հայ մաթեմատիկոս, գիտության և կրթության ականավոր գործիչ Սերգեյ Մերգելյանի ծննդյան օրն է։ 1928 թվականի մայիսի 19-ին նա ծնվել է Սիմֆերոպոլում, 41-ին տեղափոխվել է Երևան։ Դեռևս դպրոցական տարիներից դրսևորվել են Մերգելյանի բացառիկ մաթեմատիկական ընդունակությունները։ 8-րդ դասարանում մաթեմատիկայի և ֆիզիկայի գծով հանրապետական օլիմպիադայում հաղթելուց հետո նա էքստերն հանձնել է 9-րդ և 10-րդ դասարանների քննությունները և ընդունվել Երևանի պետական համալսարանի ֆիզիկա-մաթեմատիկական ֆակուլտետը։ Հայ մաթեմատիկոսը 20 տարեկանում դարձել է ԽՍՀՄ պատմության մեջ ամենաերիտասարդ դոկտորը, 24 տարեկանում արժանացել է ամենապատվավոր Ստալինյան մրցանակի։ Սերգեյ Մերգելյանը Երևանում հիմնել է մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտը։ Մերգելյան թեորեմ եւ Մերգելյան բազմություններ արտահայտություններն արժանացել են համընդհանուր ճանաչման եւ ընդգրկվել մաթեմատիկական գիտությունների գանձարանում։ Գիտնականը մահացել է 2008 թվականին Լոս Անջելեսում։ Այսօր Վիեննայում տեղի կունենա Եվրատեսիլ 2015 երգի միջազգային մրցույթի առաջին կիսաեզրափակիչ փուլը։ Մրցույթի հայաստանյան ներկայացուցիչը Genealogy խումբը ելույթ կունենա երկրորդ համարի ներքո։ Խումբը, որում ընդգրկվել են 5 մայրացամաքներում եւ Հայաստանում բնակվող հայ երգիչներ, կներկայանա Face the Shadow երգով։ Եվրատեսիլ 2015-ի եզրափակիչ փուլը մայիսի 23-ին է։ Այս տարի երգի միջազգային այս մրցույթը կրում է «Կառուցելով կամուրջներ» նշանաբանը։ Այսօր Մնջախաղի պետական թատրոնում տեղի կունենա ճապոնացի դերասան Մակոտո Ինոուեի ծաղրածու Մակբեթ ներկայացման հայաստանյան առաջնախաղը։ Այն տեղի կունենա ժամը 19-ին։ Ներկայացումը Շեքսպիրյան դասական Մակբեթի մնջախաղային տարբերակն է նորովի մատուցմամբ։ Այժմ կարող եք ծանոթանալ եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում, մաղթում եմ հաճելի օր։